Ինչքան որ հուր կա իմ սրտում բոլորից ես։ Ինչքան կերակ ու վարք խնդում բոլորից ես։ Բոլորը տամ ու նվիրեմ, ինձ ոչ մի հուր թող չմնա։ Դուք չմրսեք ձմրանցեք բոլորից ես։ Լոռու մարզային գրադարանում Չարենցյան լուսումներ էին հրավիրվել նվիրված հանճարեղ բանաստեղծի Եղիշե Չարենցի ծննդյան 120-ամյակին։ Մեկ րոպե լռությամբ ներկաները հարգեցին թե բանաստեղծի, թե օրերը սիրմահ կանացուն կնքած Չարենցապաշտ Չարենցագետի Մել Սանթոյանի հիշատակին։ Չարենցի կյանքի մութ ու քողաձերծված անցքերն իր զեկույցում բացահայտեց բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ Գայանե Մալումյանը։ Չարենցի 120-ամյակն է, անպայման պետք էր նշել կարևորագույն իրադարձությունը, որովհետև Չարենցը մեզ համար մեկն է, երկրորդ Չարենց չունենք։ Ճիշտ ասած, այնքան ընդգրկուն է եւ այնքան մեծ, ես նույնիսկ տիեզերական բառը չեմ խոսի ասել, որ հնարավոր չի Չարենցին ընդգրկել մի թեկուս կես ժամանակ զեկուցման մեջ։ Դրա համար ես ընտրեցի դրվագներ կենսագրությունից, որ մանավանդ վերջին շրջանի նրա ողբերգական կյանքի դեպքերը ներկայացվի, որոշ քողազերծ պահեր ներկայացվի։ Չարենցասեր լսարանին Գայանե Մալումյանը հրամցրեց նաև բանաստեղծություններ, ինչը Վանաձորի պետական համալսարանի հայոց լեզու և գրականություն բաժնի առաջին կուրսի մագիստրանտ Կարեն Մանուչարյանին ակամա հիշեցրել էր մեծ Չարենցագետ Մել Սանթոյանի դասախոսությունները, թե ինչպես էր նա ամեն անգամ հուզվում Չարենցի անունը լսելիս։ Հատկապես Վանաձորի պետական համալսարանի ուսանողությունը Չարենց ասելիս պատկերացնում էր նաև Մել Սանթոյանին, նրանք այսպես ասած մի ամբողջություն էին դարձել։ Ես վստահ եմ, որ Մել Սանթոյանի մոտ էլ Չարենցը ոչ միայն մասնագիտական հետաքրքրություն էր, այլև արյան բաղադրամաս Նիկոլա Բուալոյի քերթողական արվեստից հատված էի արտասանում, լսեց եւ ասաց. Արա, դու մեղք չես, դրա փոխարեն Նավզիկեն ասա, եւ Նավզիկեն լսելիս միշտ արտասվում էր Մել Սանթոյանը։ Չարենցը հայ գրականությունը հարստացրեց հեղափոխության շնչով ու գաղափարներով։ Երկի ու պայքարի խարուղիներում գրչի ու զենքի դաշինքը կնքած, բանաստեղծն իր մտքի մեծությամբ հեղինակեց մի շարք գլուխ գործոց ժողովածուներ, որոնք արթացել ու դրան շուրջ մտորել է Չարենցասեր Լևոն Գրիգորյանը։ Անվերապահ հանճարինց համար, անվերապահ եւ բոլորիս համար մի հսկա պոետ, որի չենք ունեցել ոչ առաջ, ոչ հետո, անվերապահ հանճարի ինձ համար իր բոլոր գործերը, անխտիր բոլորը, առաջի գրքից սկսած մինչև վերջին այն արյունով գրածները։ Գայանե Մալումյանի զեկույցին հաջորդեց նաև գեղարվեստական հավելվածը մի խումբ Չարենցասեր ընթերցողների կողմից։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։